Լևոն, Սամվելի Հովսեփյան։ Նրանք են հայրենիքի զավակները, աննահանջ պայքար մղած և հերոսի մահով ընկած քաջորդիները։ Նրան չարկում է պաշտպանության բանակի զինվոր Լևոն Սամվելի Հովսեփյանը։ Ծնվել է 2002 թվականի հունիսի 2-ին Ստեփանակերտում, սովորել է Ստեփանակերտի Խաչատուր Աբովյանի անվան համար 1 հիմնական դպրոցում։ 9-րդ դասարանն ավարտելուց հետո սովորել է ԱԻՊ ավագ դպրոցում, որն ավարտելուց հետո 2020 թվականին անվճար հիմունքներով ընդունվել է Երևանի Պետական Համալսարանի Ինֆորմատիկա և Կիրառական Մաթեմատիկա բաժինը։ 2020 թվականի հուլիսի վերջին զորակոչվել է պաշտպանության բանակ և պարտադիր զինվորական ծառայության անցել ջրականի զորամասում։ Սեպտեմբերի 27-ին, երբ սկսվել է պատերազմը, Լևոն Հովսեփյանը մարտկոցի հետ միասին թեժ մարտեր է մեղել Թշնամուդը։ Հոկտեմբերի 10-ին Լևոն Հովսեփյանը ծառայեկից մի խումբ ընկերների հետ Հադրուտ քաղաքի հարակից Վանք կոչվող տեղամասում հայտնվել է շրջափակման մեջ և զոհվել մարտնչելով մինչև արյան վերջին կաթիլը։ Լևոն Հովսեփյանը ուղարկավորվել է 2021 թվականի փետրվարի 19-ին Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցում։ Լևոն Հովսեփյանը դպրոցում սովորելու տարիներին ֆիզիկա առարկայից մասնակցել է առարկայական օլիմպիադաների և զբաղեցրել մրցանակային տեղեր։ Մասնակցել է կենգուրու միջազգային մաթեմատիկական մրցույթին, նույնպես գերավել առաջնակարգ տեղեր ու արժանացել պատվոգրերի և մեդալների։ Լևոնը 5-ից մինչև 9-րդ դասարան է դասարանում էր սովորում, 9-րդ B դասարաններ են ժամանակ։ Դասավանդել եմ Լևոնին 7-րդ և 9-րդ դասարանում ֆիզիկա։ Նաև 9-րդ դասարանում Լևոնի դասղեկն էի։ Իսկապես հիշելով Լևոնին, ամբողջ մարմին շաքաղվում է, որովհետև այդ երեխայի մասին, այդ տղայի մասին ոչ մի վատ հուշեր ընդհանրապես չկա։ Դասարանում վայելում էր երեխաները և սերն ու հարգանքը, շատ զուսպ էր։ Ինքը մասնակից էր ֆիզիկայի օլիմպիադաներին, գրավեց 2-րդ տեղը։ Իր հետ միասին ես մարտ ամսին էլի 9-րդ դասարանում գնացինք մենք Հայաստանում Շահինյանի անվան դպրոցը, օլիմպիադային մասնակցեցինք։ Նա սիրում էր մաթեմատիկա, շախմատ, ֆիզկուլտուրա և տեխնոլոգիա առարկաները։ Մաթեմատիկայի դասին հանձնարարվեց խնդիրը լուծել 5 րոպեում։ 5 րոպեից հետո աշակերտները ներկայացրեցին իրենց լուծած խնդիրները, բայց Լևոնը դեռ մտածում էր։ Ոչ ոք չկարողացավ ճիշտ լուծել, ճիշտ ասած մի քիչ դժվար խնդիր է։ Հանկարծ Լևոնը գրիչ վերցրեց ու սկսեց գրել, 1-2 րոպեից հետո ներկայացրեց խնդիրը։ Ասացի Լևոն, ապրես, շատ ճիշտ ես գրել, ստանում ես 9-ը։ Լևոնը նայեց ինձ ու նստեց տեղը, կարծես թե ասում էր, 9-ներ էլի կամ հեշտ էր էլի։ Ցանկացած աշխատանք կատարելու ժամանակ նա շտապողականություն չէր ցուցաբերում։ 10 տարի առաջ էր, որ Լևոնն ավարտեց 4-րդ դասարանը։ Եվ այդ տարի կազմակերպվեց կենգուրու մաթեմատիկական խաղ մրցույթ, Լևոնը մասնակցեց և հաղթող ճանաչվեց։ Լևոնը պարգևատրվեց, ես անչափ շատ ուրախ էի։ Յուրաքանչյուր ուսուցիչ ուրախ է, որ իր աշակերտը կարողանում է իրականացնել ԱԻՊ-ի կողմից առաջատրված խնդիրները։ Լևոնի մասին կարելի է օրերով, ժամերով խոսել, նրա կուլտուրայի, նրա պահվածքի, նրա մարդ տեսակի մասին։ Լևոնի հետ ընկերություն ենք արել դեռ առաջին դասարանից ու մինչև 9-րդ դասարան։ Հենց սկզբից էլ նա աչքի էր ընկնում իր բացառիկ ընդունակություններով։ Վերջին խնդիրները օլիմպիադայի ժամանակ, որ բոլորը հուսահատվում էին ու հանձնում դուրս գալիս, նա մինչև վերջի պահն էլ մնում էր ու ամենավերջում ամենալավ արդյունքն էլ ինքն էր ցուցաբերում։ Արտակարգ ընդունակություններ է դեր տղա էր։ Ես ինժեներ մեխանիկ եմ էլի։ Ասել եմ ես մասնագիտությունը օգնեմ սովորի։ Հետագա գործը շարմակի։ Ինք ասել է դեր դու ատա ինձ համար քիչը։ Ես պիտի դառնամ պրոգրամիստ։ Նրանք համ չի եղել, որ ասենք դասը ծովել։
Հրավիրվել եւ մասնակցել է Նազարբաև ինտելեկտուալ դպրոցի քիմիա եւ կենսաբանության առարկաների վերաբերյալ ծրագրերի մշակմանը եւ իրագործմանը ու պարգեւատրվել պատվոգներով եւ հավաստագրերով։ Շատ էր սիրում սպորտը։ 4 տարի մասնակցել է կարատե մարզաձևի պարապմունքներին եւ հասել մինչեւ կապույտ գոտու։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել է ԱԻՊ ԱՎԱԿ դպրոցում, որն ավարտելուց հետո 2020 թվականին անվճար հիմունքներով ընդունվել է Երևանի պետական համալսարանի ինֆորմատիկա եւ կիրառական մաթեմատիկա բաժինը։ Լևոնը կլիներ այս երկրի համար հրաշալի գիտնական, հրաշալի մարզիկ, որովհետեւ նա եւ սպորտով էր զբաղվում եւ հասցում էր դասերը սովորել եւ տանը մորը օգնել։ Հիշում եմ, երբ դասերից հետո մենք տուն էինք գնում, իսկ Լևոնը փոքր եղբոր ձեռքից բռնած նրան բերում էր մեր դպրոցում, չգիտեմ, կամուշուի, թեքվանդո, ինչ-որ խմբակ էր հաճախում եղբայրը, միշտ նրա հետ էր։ Շատ դժվար է նրա մասին խոսել, ինձ համար Լևոնը լուսավոր մի կերպար է, լույս տղա, արև աչքերով տղա, չգիտեմ, ով են նրան այսպես բնութագրել, ընկերներից մեկը, իսկապես արև աչքերով տղա էր մեր Լևոնը։ Երիտասարդի այն տեսակը, որի կարիք այսօր այնքան շատ ունի մեր երկիրը, նա մաքուր էր, լուսավոր էր, ընկերասեր էր, շատ զուսպ էր, հավասարակշռված։ Դասարանում բնավորությամբ տարբեր տղաներ կային, Լևոն առանձնանում էր, ինքն էլ, Զորիկն էր, իրենց իմաստնությամբ, այդ տարիքում արդեն իսկ նրանք գիտեին իրենց ինչպես պահել, ինչպես հարաբերություններ ստեղծել մնացածների հետ, ինչպես անել, որ ոչ մեկին չվիրավորեն, որ արժանանան բոլորի հարգանքին, ոչ միայն դասընկերների, այլև ուսուցիչների։ Մանկուց Լևոնը սիրում է հերոսություններ անել, տարբեր, ասենք, դժվար գործաներ, հետո ասել, բայցով արավ, ասել, որ ես եմ արել, հետո ասել, Լևոն, ապես, մտածում է ֆուտբոլիստ նույնիսկ դառնալ, մտածավ արդեն ուսումը շարունակավ ֆիզմատով։ Շատ խելացի էր, իրան տեսակով ամեն ինչով յուրահատուկ էր, կարելի ասել, նույնիսկ մի փոքր ջղայնանում ես, տխրում ես, ինքը ամեն ինչ նկատում էր։ Եթե ինչ-որ բան չէր ստացվում իր մոտ, աշխատում էր, որ հասնի իր ուզածին։ Երեխեքն էլ էին միշտ ասում, որ եթե ուզում էին Լևոնին միտեղ գտնել, միանգամից սպորտ դահլիճում էին գտնում։ Շատ հետաքրքիր ստացեց իր այբ ընդունվելը։ Թումոյում շատ ընկերներ ունեցավ հետագայում այբում սովորած, ասում, քեզ օգնեց Թումոյի այդ ծրագրեր, ասում, հա, մամ, ահագին օգնեց սովորելուն էլ, ծրագրի, հետաքրքիր ծրագրեր կան, որ այնտեղ օգտագործում ենք։ Ընկերության մեջ նրա հետ հեշտ էր շփվելը, շատ կենսուրախ էր, նա միշտ խոսում էր իր նպատակների մասին, սկզբից ցանկանում էր սպորտի մեջ կայանալ, բայց մենք էլ խորհուրդ տվեցինք, ծնողներն էլ խորհուրդ տվեցին, որ սպորտում չի կարող երկար հաջողությունների հասնել, ու վերջում, որ նա որոշեց ծրագրավորող դառնալ, նա շատ էր սիրում անտառ գնալ, սիրում էր ժամանակը բնության մեջ անցկացնել, դրա համար հաճախ էինք անտառում արշավներ կազմակերպում, նույնիսկ գիշերակացով։ Միասին ընդունվեցինք ԵՊՀ-ի ինֆորմատիկա և կիրառական մաթեմատիկա բաժինը, սակայն ամառը նա զորակոչվեց բանակ և ցավոք չկարողացանք միասին վայելել ուսանողական տարիները։ Լևոնի հետ ծանոթենք դեռ 2012-13 թվականից, մի բակից էինք, հիմնական ընկերությունը սկսել ենք 2018 թվականից, երբ որ ինքը արդեն այդ դպրոցում էր սովորում, ճիշտ է, հաճախ իր չէինք կարողանում տենայինք, բայց երբ որ ինքը գալիս էր Արձակուրդ, գրեթե ամեն օր իր հետ էինք անցկացնում, երբ իրանք արդեն ավարտեցին այդ դպրոցը, Լևոնը եկավ եւ զորակոչվելու ծառայության 2020 թվականի հուլիսի 27-ին ես ու Լևոնը մի օր երկուսով զորակոչվել ենք ծառայության եւ Լևոնը քաշել էր Ջաբրայել, ես հիշում եմ իր այդ զգացմունքները, ինքը ինչ որտեղ եւ ուրախ էր, որ ընկել էր Ջաբրայել, ինչ որտեղ տխուր, որ քաղաքից հեռու էր։ Հուլիսի վերջին զորակոչվել է պաշտպանության բանակ եւ պարտադիր զինվորական ծառայության անցել ջրականի զորամասում, ականանետային մարտկոցի կապավորներ։ Լևոն Հոսեփյանը, որպես
զինվ ծարայող, ծարայում էր ինորոտ պաշտպանականում, ջրականի շրջանում, երկուսից երեք ամսվա զինվ ծարայության մեջ իրեն դրսևորել է, որպես գրակետ հմուտ, հանգիստ, ընկերասեր զինվ ծարայողի։ Ժամանակին և ճիշտ էր կատարում վերադաս պետերի հրամանատարների կողմից տրված հրամաններն ու կարգադրությունները, գիտեր իր առջև դրված խնդրի լուրջ կատարումը։ Սմատ, պիտի ծառայեմ, նենց չի, որ ես փախնեմ եմ բան, ես պիտի ծառայեմ, ես ուզում եմ ծառայեմ, ասում թե, որ ծառայեմ ես, լավա, ամեն հայ տղամարդ պիտի ծառայի, իրա պարտքը պիտի կատարի, զինվորականի ընտանիք ենք միշտ տեսել հայրը, սպայա, ծառայությունը, որ միշտ պատվով կատարում են, գործ ինքն էլ ասեցի, չէ, ես է պիտի ծառայեմ։ Մի քիչ մենք էինք նեղվում են պահի համար, որ տեսողության խնդիր ուներ ինքը, գին վատ էր տեսողությունը, բայց ինքը ոչ մեկին ոչ ցույց էր տալիս, որ ինքը տեսողության խնդիր ունե, ոչ էլ միշտ աշխատում էր նենց աներ, որ ոչ մեկը չնկատի, ոչ մի անգամ դժգոհության նշուլ չի եղել, միշտ շատ հանգիստ, ընդհակառակ ինքը մեզ հանգստացնում էր։ Երբ ինքը ծառայում էր, նենց հաստացվել իմ ծննդյան օրն է, ծառայության էր ու իրիկունը գիշերվա ամենաուր ժամին զանգում էր, նենց հուզիչ պահ էր այդ պահը, որ ինքը ծառայությունում, որ կապ չկա, որ ընդհանրապես դժվար է խոսել այդ պահերին, բայց ինքը կարողացավ ժամանակ գտնել ու զանգել ինձ և շնորհավորել իմ ծնունդը, դա ամենահիշարժանն էր իմ համար։ Հպարտ եմ եղել, որ ծառայության է գնում, մեր հայրին ինքնապաշտպանելու, միշտ էլ ինքը ինձ խորն էր տալիս, թե օրինակ կյանքում ինչ-որ մի բան չեմ հասկանում, գալիս եմ հարցնում, ինքը միշտ պատասխանում է հարցերիս։ Աշխատասիր այլ, այլ միշտ ազնիվ, ոչ մի բայնց չէ բողոքում։ Միայսին հաճախում ենք կարատեի խմբակը, տեղ մեծ ընկերական շրջան է եղել իրեն։ Միշտ խաղաները սալալ մզնը հետը, ինքնել է, ինձ խորհրդներ շատ տանիսնել է։ Լևոնին բանանգում է, դուսնում, շատ էլում կարոտալը, ձանքտալի սալել, բայց կապերը շատ էլ, պիսն գրելիս շատ մի շատ շատ, մի քանի րոպե գրեցանք, խոսին։ Երբ որ արդեն առաջի անգամ տեսանք ծառայության մեջ, դա եղել է սեպտեմբերի 3-ին, երբ որ արդեն ինձ էլ են տեղափոխել Ջաբրայիլ, մինչև պատերազմը էլի մի գում արտակից էինք, ուսումնական փորձում էինք ցանկացած ժամանակ իրար հետ անցկացնենք և իրարից չհեռանալ։ Երկու ամսվա ծառայող էր, երբ 2020-ի սեպտեմբերի 27-ին սկսվեց Արցախյան երրորդ պատերազմը։ Լևոնն իր ծառայ եկից ընկերների հետ պատերազմի հենց առաջին օրերին սկսել է ծանր մարտեր մղել զորամասի պահպանության վայրերում և մինչև հոկտեմբերի 4-ը չրիկներ կոչվող տեղանքում էին։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հինորոտ պաշտպանական շրջանը մտնելով հակառակորդի հետ ամիջական շփման պատերազմի գիծ, 5-րդ հրաձգային գումարտակը, մեր ուսումնական գումարտակը հենց Լևոն Հովսեփյանից վաշտը միանգամից նետվել են պատերազմի շրջան, զբաղեցնելով իրենց համաճարայակիցներին, ցուցաբերելով հմուտ գրագետ պատերազմական փորձ։ Լևոնը անհատներից էր, ով կարողանում էր իր առջև դրած խնդիրը կատարել ճիշտ և մտածված, սակայն հակառակորդի մեծաքանակ խմբավորումներից ելնելով գումարտակը պատերազմ էր վարում 9-րդ պաշտպանական շրջանի չռիկներ կոչվող տեղամասից, 9-րդ կիլոմետր կոչվող խաշմերուկ, ապա անցնելով հարազատ հադրութի պաշտպանության գործում։ Զանգում էր, լավ եմ, փակ էի խոսում, առաջնագծում վաղուց զինվոր էր դարձել։ Պատերազմի օրերն էլ սավելնակ կապապահել, նույնիսկ մի անգամ գացել տեսել են իրան, ինչ ասել է, ոչինչ։ Մեզ հանգստացրել է, որ նորմալ է, չնայած, որ այդպես չի եղել է, մի անհանգստացրել է, մեր մասին է մտածրել է, այդպես է եղել է, միսպես է եղել է։
պատերազմի օրերին, որ զանգում էր, ասում, ոնց ես, տեղդ ոնց ա, որտեղ ես, ասում է, դու իմ մասի մի մտածի, դու երեխեքի մասի մտածի, զանգեր ենք ունեցել, մի քանի անգամ զանգել էր, պատերազմի ժամանակ չէինք պատկերացնի, կարող ա ինչ-որ մի նենց բան պատահի, միշտ նենց շատ արույքն էց, բան ձայնով էր, որ ասում է, բա համար ինչ-որ ուրիշ, ասում է, միշտ մի նենց բան էր հորինում, որ իրոք հավատում ես, հեռախոսս մոտս չի, հեռախոսս զարյատկեն նստել այդ, համարները ոնց որ միտեղ պիտի հավաքենք, գրենք, որ եթե հանկարծ պետք լինի բան, դե։ Պատերազմի ժամանակ էլ շատ էի անհանգիստ իրականում, ամեն, որ ամեն անգամ ասում էր, ամեն ինչ լավ է, ամեն ինչ հանգիստ է, ասում էր, ինչ կարա հանգիստ լինի, ախր դա պատերազմ է, չէ, ու տենց հույսով, հավատով, աղոթանքներով սպասում էի իրան, որ հա հեսա կվերջանա պատերազմը։ Մինչև պատերազմը սեպտեմբերի 25-ին էինք հեռախոսով խոսել, նա նորից պատմում էր իր նպատակների մասին, պատմում էր, որ ցանկանում է ուսումը արտերկրում շարունակել, նույնիսկ մտածել էինք, որ բանակից հետո միասին պիտի ապրենք ու սովորենք Երևանում։ Պատերազմի ժամանակ չկարողացա հեռախոսով կապ հաստատել իր հետ, ծնողներից էի տեղեկություն ստանում։ Պատերազմը սկսվելուց առաջ իար տեսել ենք սեպտեմբերի 26-ին Երեկոյան անվանականչին և դրանից հետո չենք կարողացել իար էլ հանդիպենք, որովհետև ինձ տեղափոխել են ուրիշտեղ պատերազմի, իրան ուրիշտեղ և իրարից մի քիչ հեռու ենք։ Եվ որ արդեն նահանջ են տվել, այդ ժամանակ ես ուզում էի տենալ հարազատախպորս, մեկ էլ Լևոնին, բայց ցավոք Լևոնին չեմ կարողացել տեսնեմ, որովհետև երբ որ մենք արդեն մեկնել ենք նահանջի տեղանք, Լևոնը արդեն այնտեղ չէր, արդեն իրանք հադրութի կողմերն էին։ Ահա որ այդ օրերին, պատերազմի օրերին, երբ կապվեցի Լևոնի մայրիկի հետ, այն ժամանակ մենք Զորիկի ճակատագրով էինք վնտահոգ, լսել էինք, որ Զորիկը զոհվելը չէինք ուզում հավատալ, և մայրը երբ զանգեց ինձ ու ասաց, որ իրենք էլ են անհանգիստ, որովհետև արդեն քանի օր է չեն կարողանում խոսել Լևոնի հետ, շատ անհանգիստ են, սիր տվեցի իհարկե նրան, ես փորձում էինք այդ օրերին մեկս մյուսին գոնե խոսքով իրար ուժ տալ, ու չենք հասկանում, ինչ ժողքի մեջ են հայտվել մեր տղաները, մենակ, անօգնական, ընդամենը երկու ամսվա նորակոչիկ, և չենք սպասում, որ նրանք կհայտնվեին հենց Կիզակետում, որ նրանք կհայտնվեին ծուղակում և հերուսաբար կպայքարեին մինչև իրենց արյան վերջին կաթիլը։ Ես այսօր նույնիսկ չեմ կարողանում դա պատկերացնել, ու չես ուզում հաշտվել այդ մտքի հետ, որ չկա այլևս Լևոնը, մեր կողքին չէ ինքը, և անցյալ ժամանակով խոսել նրա մասին էլի չի լինում։ Երկար ժամանակ մտածում էինք դասարանում անկյուն ստեղծել նվիրված մեր տղաներին, նրանց, ովքեր սովորել են այս դասարանում, այս դասարանին են նստել, և այս դպրոցի հրաշալի նվիրված աշակերտներ են եղել, բայց մի տեսակ անդադ կարծես ձգձգում ես, կարծես այդ անկյունը ստեղծելով հաշտվելու ես այն մտքի հետ, որ իսկապես նրանք չկան։ Այսօր մենք շատ ծանր օրեր ենք ապրում, և մեզ համար ամեն օրը նոր փորձություններ է բերում, և նոր ուժեր ենք մենք լսում ցավոք սրտի, լուսավոր հրաշալի շատ տղաներ են զոհվել, մի ազնվական սերունդ ենք մենք կորցրել, իսկապես այն տպավորությունն է, որ սերուցքը, ազգի սերուցքը այլևս չկա, և ինչպես մենք պիտի կարողանանք նորից ոտքի կանգնել ու առաջ գնալ, շատ ծանր է, բայց մյուս կողմից էլ շատ պարտավորեցնող։ Տեղափոխվել են Հադրութի Խուրհադ կոչվող բարձունք, որտեղ հայտնվել են շրջափակման մեջ։ Շրջափակումից մի կերպ դուրս գալով տեղափոխվել են Հադրութ քաղաքի հարակից Վանք կոչվող տեղամաս։ Հոկտեմբերի 10-ին թշնամին շրջապատեց տեղանքը, ծուղակի մեջ ընկած 97 զինվորները, նրանց թվում նաև Լևոն Հովսեփյանը, մարտնչեցին քաջաբար, սակայն նրանց չհաջողվեց դուրս գալ։ Թեժ մարտում աջ ոտքից վիրավորվում է Լևոնը, ապա զոհվում, գլխի շրջանում հրազենային մահացու վիրավորումից նույն Վանք կոչվող տեղանքում։ Տեղանքում այդ օրը զոհվեցին տղաների մեծ մասը, մի մասը գերի ընկան։ Լևոնը և իր համածարայակից ընկերները մարտ վարելով հասան
մինչև հադրութի պաշտպանություն։ Սակայն հակառակորդի կողմից մեծականակ ստորաբաժանումները հարձակում գործելով հադրութ քաղաքի վրա, նրանք հետ քաշվելով վանք կոչվող տեղամաս, պաշտպանության ասնելով անմիջական վանք գյուղի պաշտպանությունը։ Երկարատև մարտերից հետո Լևոնը եւ իր համացարայակից ընկերները հայտնվում են հակառակորդի կողմից շրջափակման գոտում։ Լևոնը ստանում է մահացու գնդակային վիրավորում։ Վիրավոր վիճակը մարած բուժողությամբ մնացել է հադրութի տներից մեկում արդեն, նահանջել են հադրութի տներից մեկում, վիրավոր արդեն հադրութը դժնամի մտածերյա ձեռն է արդեն։ Ու արդեն որ գտել է կյան, արդեն գլխին է կարկած, ասենքս մինչև էլ պայքարել է ինքը։ Ես շատ մտածեցի լավեր գելով Լևոնը, բայց դեռ եկա չի։ Երկար ընտրեցինք, երկար մեր տղաները չեն զոհվել նրա համար, որ մենք հանձնվենք։ Չէ, եթե իրանք չեն հանձնվել, իրանք միջև վերջի փամփուր ծառայել, կռիվ են տվել, մենք արդեն պարտավոր ենք դա անել։ Մենք իրավունք չունենք, մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք պիտի իրաց պատիվը բարձր պահենք։ Ես լսել եմ Լևոնի շրջափակման մեջ ընկնելու մասին, երբ որ արդեն ես վիրավորված Երևան էի հոսպիտալում, եւ շատ ցավոք եմ տարել այդ լուրը։ Հոկտեմբերի 13-ին տեղեկություն ենք ստացել, որ Լևոնին այդ շրջափակումից դուրս չեն եկել, մնացել են ընդ է։ Մինչև վերջ չեմ կարողանում համակերպել այդ փաստի հետ, որ շատ սիրված ընկեր Լևոնը արդեն մեր հետ չի։ Դեկտեմբերի 17-ին Որոնողական աշխատանքների արդյունքում փրկարարներին հաջողվեց տարածքից անել 5 դիակ, որոնց հետ նաև Լևոն Հովսեփյանի մարմինը։ Դիակը տեղափոխվել է Հայաստան եւ ենթարկվել դատաբժշկական փորձակենության եւ միայն 2021 թվականի փետրվարի 15-ին է հաստատվել Լևոն Հովսեփյանի մահը։ Լևոն Հովսեփյանը ուղարկավորվել է 2021 թվականի փետրվարի 19-ին Ստեփանակերտի եղբայրական հուշահամալիրում։ Սամվել եւ Սեդա Հովսեփյաններն ունեին 4 երեխա, 3 տղա եւ 1 աղջիկ։ Ավակա աղջիկն է Մարինեն, երկրորդը Լևոնն էր։ Արմենը սովորում է ֆիզմատ դպրոցում, իսկ կրտսերը Էդուարդը Ստեփանակերտի համար 1 դպրոցի 4-րդ դասարանում։ Լևոնի քույրը Մարինեն Արցախյան 3-րդ պատերազմում զոհված եւ անհայտ կորած հարազատների միության աշխատակիցն է։ Լևոն Հովսեփյանի հայրը Սամվել Հովսեփյանը զինվորական էր, այժմ Պահեստազորի սպա։ 25 տարի ծառայել է պաշտպանության բանակում։ Մայրը Տիկին Սեդան Արցախի հանրապետության ոստիկանության պոլիկլինիկայի հոգեբանն է։ Լևոնի զոհվելուց 2 տարի անց ընտանիքում ծնվել է կրտսեր դուստրը Աստղիկը։ Աստղիկն այժմ 3 ամսական է։ Շատ աշակերտներ կորցրեցին, բայց Լևոնի պահը, որ լսեցի, ինձ համար շատ ուրիշ ձևի էր, իսկապես։ Բացի դրանից Լևոնի հայրը ինձ իմ համադասարանցին էր, երեխաները իրանց կյանքը նվիրեցին իսկապես մեծ գործի։ Հուսով եմ, որ մեր այս գործը իրանց թափած արյունը հենց չի անցնի։ Նրանց կատարած գործը անմահ է, ես միշտ Լևոնին հիշելու եմ համեստ, խելոք ու խելացի։ Ափսոս, հազար ափսոս։ Լևը մեր սրտի մեջ է եւ միշտ հավիտենք կմնա։ Մենք Ղարաբաղցիներ ենք, դիմանում ենք դեռևս։ Եթե պիտի դիմանանք, Ղարաբաղը պիտի մնանք, եթե պիտի Ղարաբաղը մնա հայկական։ Самый любимый был для меня. Он отлично учился, очень был культурный, очень хороший характер был. Ես իրան միշտ հիշում եմ ծիծաղով։ Աչքերն են ամենահիշարժանը, իր պահվածքը ինքը իմ համար միշտ օրինակ էր։ Գլուխ եմ խոնարհում իմ ծառայակից ընկերների, հատկապես Լևոնի արչև, որ նրանք հերոսաբար նահատակվեցին մեզ համար եւ մեր հայրենիքի համար, եւ պատրաստ եմ մինչեւ վերջ շարունակել Լևոնի գաղափարը, որ միայն հայրենիքի պաշտպանության համար է։ Բոլորս պարտավոր ենք Լևոնին իր հերոսական գործի համար, պարտավոր ենք շարունակել նրա ու նրա նմանների գործը։
Ստեփանակերտի Խաչատուր Աբովյանի անվան համար 1 հիմնական դպրոցի հայոց լեզվի եւ գրականության դասասենյակը անվանակոչվել է Լևոնի եւ նրա զոհված համադասարանցու Զորիկի անունով։ Դպրոցում Լևոնի հիշատակին անգամ ծառ է անվանակոչվել, որը միշտ խնամում են աշակերտները։ Լևոնի անունը վառ են պահում նաեւ ԱԻՊ դպրոցում։ Դպրոցի մարզադահլիճը անվանակոչվել է Լևոն Հովսեփյանի անունով։ Տղաների կերպաները մեզ թույլ չպիտի տան սխալ ապրել, մեզ թույլ չպիտի տան հուսահատվել, հուսալքվել եւ հաշվել այն մտքի հետ, որ մենք հանձնվում ենք, մենք իրավունք չունենք ուղղակի հանձնվելու։ Մենք պարտավոր ենք իսկապես պայքարելու եւ սրանք բարձրագույն խոսքեր չեն։ Այսօր մենք դպրոցում ամեն օր մտնում ենք դասարան եւ մեր դիմաց նստած են երեխաներ, որոնց ամեղ հայացքները պատասխաններ են ակնկալում մեզանից, պատասխաններ, որոնք մենք տալ չենք կարող, թերևս միայն գործով կարող ենք դա անել ու փորձել այնպես անել, որ Լևոնի նման տղաները շատ լինեն, բայց նրանք ապրեն ու արարեն ու ծնկած Արցախը, ծնկած Հայաստանը նորից կարողանան ոտքի կանգնեցնել, նորից դուրս գանք այս փոսից, որի մեջ հայտնվել ենք, եւ բարձր պահենք մեր տղաների հիշատակը եւ անունը։ Այստեղ ուզում եմ ցույց տալ եւ երկու գիրք, որոնք առաջինը Արամ Բարսեղյան, որը նույնպես սորել է այդ դպրոցում, դպրոցը, որը առաջին դպրոցից հետո իր հարկի տակ է ընդունել մեր խելոք Լևոնին, որը հաջողություններ ուներ հատկապես ֆիզիկայից, եւ ցանկացած դպրոցի համար Լևոնի նման տղաները ձեռք բերում էին, եւ այս պետության համար էլ նրանք իրապես մեծ գործեր կարող էին անել։ Ես համոզված եմ, որ այդ տղաները պատվախնդրությամբ եւ արժնապատվորեն են կատարում իրենց այդ մեծ գործը եւ նաեւ հանուն իրենց ընկած նահատակված ընկերների։ Այս մի գիրքն է Լևոնի դասընկերոջն է նվիրված, մեր Զորիկին, Արալյարան Զորիկը, նրա մոր ջանքերով է կազմված այս գիրքը, եւ այսպիսի գրքեր շատ են ծնվելու, եւ նման հաղորդումներ էլ պետք է որ շատ իսկապես պատրաստվեն, որովհետեւ քանի դեռ հիշում ենք, նրանք ապրում են, նրանք մեզ հետ են, նրանք ներկա են, անձամբ ինձ համար նրանք իսկապես միշտ իմ սրտում են ու միշտ էլ կլինեն, ու ես կպատմեմ, ինչքան կարողանամ, ինչպես կարողանամ նրանց մասին եւ մյուս մեր հերոս տղաների մասին, Խոսրովյան Դավիթի մասին, մեր Ավետիսի մասին, հրաշալի տղաների մասին, որոնց սորել են առաջին դպրոցում եւ որոնց բախտ ենք ունեցել մենք ճանաչել։ Հավերժ փառք նրանց շատակին եւ խոնարհում, խոնարհում նրանց ծնողներին, մեր մեծ պատկառանքը եւ հարգանքը նրանց, որ նման զավակներ են դասերակել։ Զոհվածների մայրերին հնակ համբերություն, ինչքան տարի անցնի, ինչքան ժամանակ անցնի, ոչ մի բան չի օգնում, ժամանակն է անցնում, բայց այդ ցավը մնում է։ Արելա, այն ամեն ինչի իրենից կախված է այս հայրենիքի համար, մեր հայրենիքի համար, իրեն հայրենիքի համար։ Ես կուզեի մեր երկիրը իհարկե հզորանա, ուժեղանա այս դժվար պահին, թե կուզես հաղթարեք այս մեր դժվարությունեն, պիտի լավ լինի երկիրին ապագայի ցանկանում։ Լևոնը այն քայլող անհատներից է եւ քայլող լեգենդ է, որ իր համատարիքային տղաների շրջանում կարող է նկարագրվել եւ մնալ միշտ որպես օրինակ։ Կցանկանայի մեր տղաներին եւ մեծացող բոլոր մանուկները հետեւեն նրա օրինակին։ Հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության ու արիության համար Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով պաշտպանության բանակի թիվ 59703 զորամասի զինծառայող շարքային Լևոն Սամվելի Հովսեփյանը հետմահու պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով եւ մարտական ծառայություն մեդալով։ 44-օրյա պատերազմում հայրենիքի գոյության ու անվտանգության պահպանության գիտակցումով մոռացած սեփական կյանքը տղաները անձնուրաց պայքարեցին եւ անկան հայրենիքը պաշտպանելիս։ Փառք ու պատիվ հավերժ զինվոր Լևոն Հովսեփյանին ու նրա անմահացած ընկերներին։ Խոնարհվում ենք